Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ադրբեջանի նախագահ Ալիևը 3 հստակ պահանջ է ներկայացրել Հայաստանի Հանրապետությանը։ Մեկը այն է, որ հայերի հետ համատեղ բավարարեն ԵԱՀԿ Մինսկի խմբի լուծարումը, երկրորդը Խոջալու իբրև թե ցեղասպանության ճանաչումն է, և երրորդը սահմանադրության փոփոխության հարցը Հայաստանում։ Այս նոր պահանջները ընդհանրապես քննարկվել են, թե չէ, քաղաքացիական պայմանագիր խմբակցության նիստերում։ Ինչպիսին է ձեր դիրքորոշումը այս հարցում, և ինչպիսի դիվանագիտական քայլեր են ըստ ձեզ անդրաժեշտ, որպեսզի այս տևական պահանջների շղթան ինչ-որ կետում կտրվի, և արդյոք սա հենց Հայաստան-Ադրբեջան ուղիղ երկխոսության հետևանքը չէ, այս ռետորաբանությունը բակվից հնչող։ Շնորհակալ եմ։ Նախ, եթե ուղիղ երկխոսության հետ եք կապում Ադրբեջանի հրետորաբանությանը, ապա ոչ, որովհետև առանց ուղիղ երկխոսության էլ, երբ օրինակ կար ԵԱՀԿ Մինսկի խումբ, Ադրբեջանը մեկա նույն հրետորաբանությամբ խոսում էր, այնպես որ երկողմ խոսակցությունները կապ չունեն այդ հրետորաբանության հետ։ Ինչ վերաբերում է ձեր ձևակերպմանը որպես Ադրբեջանի նախագահի կողմից ձևակերպված պահանջ Հայաստանի Հանրապետության իշխանությունների ուրեմն նկատմամբ, նման բան գոյություն չունի և չի էլ կարող ունենալ։ Ադրբեջանի նախագահը չի կարող նման պահանջներ ձևակերպել, այն որ նա իր հարցազրույցում որոշակի մտքեր է արտահայտում, դեռ չի նշանակում, որ հայկական տիրույթում դա պետք է ձևակերպվի որպես պահանջ Հայաստանի Հանրապետության իշխանությունների նկատմամբ, և մի բան էլ, ուրեմն հետո ընդդիմության կողմից էլ դա ներկայացվի, հա, որպես չգիտեմ ինչ, հակապետական ինչ-որ գործունեություն։ Ոչ, Ադրբեջանի նախագահը իր ոճի մեջ ապակառուցողական հրետորաբանություն է օգտագործել, ինչի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել, ինչի վերաբերյալ մենք մեկնաբանություններ ենք տվել, վարչապետը ևս խոսել է, Հայաստանի Հանրապետության սահմանադրության հետ կապված խոսակցությունները մենք սկսել ենք 2018 թվականի ոչ բռնի Թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո, և դա որևէ կապ չունի Իլհամ Ալիևի կողմից հնչեցրած մտքերի հետ։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը Հայաստանի Հանրապետության ներքին գործն է, և որևէ մեկը իրավունք չունի խառնվելու մեր ներքին գործին։ Սա է այն պատասխանը, Հայաստանի Հանրապետության իշխանությունների նկատմամբ չի կարող նման պահանջ ձևակերպված լինել։